ես ձեզ ասել էի, որ դուք ստեղ պրոբլեմ չունեք։ Հա, դե մենք էլ գող շնորհակալ ենք էլի։ Բա ուր եք գերեթ։ Ինչի՞ եք գնացել, ինչի՞ գործի չի գալիս։ Դե գործը դրանից չի դուժում, ես էլ համել տեղը կանեմ էլի, ու այդ գործը նորմալ է, չի կանգնի։ Հա, այդ ցավը տանեմ, հարցը գործը չի։ Բանը նրանում է, որ այստեղ ձեզ վիրավորել են, անցել են ձեր արժանապատվության վրա ու փոխարենը դուք գաք ինձ այդ մասին ասեք, վիրավորվել եք առանց հասկանալու, որ ստեղի տերը ես եմ։ Ես եմ ստեղ որոշում ներկայացնում։ Սա իմ գործարանն է, որ դուք ստեղ պիտի ազատ զգաք ձեզ։ Ես ձեզ ասել եմ, որ դուք ստեղ խնդիր չեք ունենա ու չեք էլ ունենալու։ Դե մտածեցինք ձեր փեսեն ա տենց։ Արա, ես առաջին հերթին ինքս ինձ եմ հարգում, հետո աղջկաս, հետո էլի մի քանի հոգու, հետո նոր վերջում փեսիս։ Հնեց որ իմ խոսքը ոչ ոք չի կարող գետնով տա։ Մերսի շատ, կարամ գնամ հիմա։ Չէ, նստի։ Եա, պեսա ջան, ամերդ երշիկի գործարանում քեզ ասպասում։ Սխոտ կակա աներ այրի։ Այմար դուարի, մենք հետո կվորոշենք ինչ ատրա անունը, հենակ չուշան աս։ Լավ, մեր ընդանուր հայրիքներ, երևի կարոտելա պեսուն ասմա արիտենը։